Սեպտեմբերի 25-ից Նինոց Մինդայի շրջանի տարածքային ընտրական հանձնաժողովում իրականացվում են ադմինիստրատիվ թրենինգներ։ Թրենինգների մասնակցելու համար օգոստոսի 29-ից սեպտեմբերի 10-ը ընդունվում էին հայտեր։ Այդ հայտերի հիման վրա էլ ընտրվել են վարժակի մասնակիցները։ Ընտրական հանձնաժողովի քարտուղար Զարուհի Եսոյանը տեղեկացրեց, որ այս թրենինգները նախատեսված են 5 խմբերի համար, ամեն խումբը մասնակցելու է թրենինգներին 3 օր։ Թրենինգի առաջի օրը մեկնաբանում են հիմնական ընտրական ադմինիստրացիայի կառուցվածքը, գործունեության հիմնական սկզբունքներ, ինչպես նաև լրացնում են վրացերեն ստուգաթեստ և վերջնական թեստ։ Երկրորդ օրը քննարկվում և ներկայացվում է տեղական հանձնաժողովի գործունեությունը կոնկրետ քվեարկության օրվա վերաբերյալ։ Երրորդ օրը քննարկվում է քվեարկության օրվա դիմում բողոքները։ Սահմանված պատնեշները հաղթահարողներին կտրամադրվի սերտիֆիկատ տեղական ընտրական հանձնաժողովի կողմից։ Անմիջական ընտրություններին արդեն ասացի, որ դա այն է, երբ անձամբ քաղաքացին է ներկայանում ընտրատարածքը, ընտրատեղամաս և անձամբ է կայացնում իր ընտրությունը։ Այսինքն իր ընտրությունը կայացնելու համար երրորդ միջնորդ անձի ինքը չի դիմում, այլ անձամբ է կայացնում իր ընտրությունը։ Խոսենք նորից կամքի անկախ դրսևորման մասին, արդեն գիտենք ինչ է, որ մարդ անկախ է իր կամքը դրսևորելիս, և անպայման ընտրության ժամանակ մենք պետք է ապահովենք մեր կատարած ընտրության գաղտնիություն։ Դուք որպես գործող մարմին գումարվում եք ընտրություններից մինիմումը 30 օր առաջ։ Նիստ է գումարվում ձեզ համար, դուք ձեր կազմից ընտրում եք ձեր նախագահին, տեղակալին, քարտուղարին, և արդեն սկսած այդ օրվանից մինչև ընտրությունները և այդ ընտրությունների համապատասխան տարածքայինում արդյունքները ամփոփելը, դուք համարվում եք տեղամասային ընտրական հանձնաժողով և հանձնաժողովի անդամներ։